2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո անհայտ մարդիկ միջպետական ավտոճանապարհի Դիլիջանի-Ջևան հատվածում Գորժ գյուղ տանող խաչմերուկից ոչ հեռու չգործող երկաթգծի բետոնե հենասյան վրա կարմիր ներկով գրել էին Նիկոլա Շեն։ Թեև Իջևան քաղաքը, որտեղ ծնվել է Նիկոլ Փաշինյանը, այդտեղից մոտ 15 կիլոմետր հեռու է, բայց գրողները հենց Փաշինյանի ծննդավայր Իջևանն էին անվանափոխել նրա անունով։ Սակայն 2020 թվականի աղետալի պատերազմից ու կապիտուլյացիայից հետո անհայտ անձինք այդ գրառումը ջնջեցին, նույն տեղում գրեցին Հայաշեն։ Սույն գրառումը հիմա էլ կա, տեսանելի է միջպետական ճանապարհով անցնողներին։ Որոշ տեղեկություններով Շիրակի մարզպետ Դավիթ Արուշանյանի ազատման գլխավոր պատճառը Գյումրու 7 Վերք եկեղեցում Փաշինյանի մասնակցությամբ ձախողված պատարագն է։ Բանն այն է, որ մարդ հավաքագրելու գործը դրված է եղել մարզպետի վրա։ Այն իրականացրել է Արուշանյանի խորհրդական Վանիկ Մարտիրոսյանը, որը մարզպետի անունից հրահանգել է մարզպետարանի ենթակայությամբ գործող հիմնարկների ղեկավարներին, որ աշխատակազմերով ներկա լինեն 7 Վերքում։ Սակայն շիրակցիք պատարագը բոյկոտել էին, հաշված մարդիկ էին մասնակցում հիմնականում Երևանից եւ այլ համայնքներից թափառաշրջիկների խումբներ։ Ստացվեց, որ ոչ միայն Շիրակի թեմի հոգևորականներն ապտակեցին ապօրինի պատարագասերներին, այլև ժողովուրդը։ Եվ իշխանությունն ակնհայտորեն զգացել է իր հանդեպ գյումրեցիների ատելությունը։ Չնայած մարզպետի ազատման մասին պաշտոնապես չեն հայտնել, սակայն երեք նրան փոխարինողի անունն է շրջանառվում։ Չի բացառվում, որ Արուշանյանին փոխարինի Արթիկի համայնքապետ Անանիկ Ոսկանյանը, որն ուրացել է իր քավորին Մանվել Գրիգորյանին եւ անցել ՔՊ-ի թիմ։ ՔՊ վարչության նախօրեի նիստին հարցաքննվելու հերթը Նիկոլ Փաշինյանինն է եղել։ Հիշեցնենք, որ վարչությունը քաստինգ է անցկացնում, պատգամավորության թեկնածու առաջադրվածներին հարցաքննում է, կենսագրությունն է ուսումնասիրում եւ քվեարկության որոշում է ներկայացնել տվյալ անձի թեկնածությունը ՔՊ համաժողովին, թե ոչ։ Փաշինյանը մեր տեղեկություններով մի սրտառուչ էմոցիոնալ ելույթ է ունեցել, որպեսզի հիմնավորի իր առաջադրումը։ Ասել է, որ ինքը տակավին 2018-ից առաջ սկսել է պայքարը, որը դեռ ավարտին չի հասցրել, եւ որպեսզի ավարտին հասցնի իր առաջ դրած նպատակին, այդ պայքարի ճակատագիրն իրենից կախված չէ։ Եվ եթե թիմը, այս դեպքում վարչությունը, որոշի մերժել իրեն, ապա ինքը չի կարող շարունակել իր պայքարը, կհեռանա։ Փորձել է շոյել կուսակիցների ինքնասիրությունը, թե ձեզնից է կախված իմ ճակատագիրը։ Գուցե նաև կասկածներ է ունեցել, որ վարչությունը կարող է քվեարկությամբ իր թեկնածությունը չհաստատել։ Բանն այն է, որ թեկնածուներին հարցաքննելուց հետո վարչության անդամներն առանց թեկնածուի ներկայությամբ են քվեարկում։ Փաշինյանը ելույթ ունենալուց հետո դուրս է եկել սենյակից, իսկ վարչությունը միաձայն կողմ է քվեարկել։ Մի քանի օր առաջ ԱԺ պատգամավորներից յուրաքանչյուրի հաշվին ավելի քան 3 միլիոն դրամ է փոխանցվել։ Պատգամավորներին չեն պարզաբանել, թե ինչ գումար է, ինչու այդքան շատ։ Որպես կանոն, տարեվերջին պետական գերատեսչություններում, այդ թվում խորհրդարանում աշխատակիցները, պատգամավորները այսպես կոչված 13-րդ աշխատավարձ են ստանում եւ պատգամավորների դեպքում դեկտեմբերի աշխատավարձի հետ դա կազմում է մոտավորապես 1 միլիոն 200 հազար դրամ։ Դրան գումարած 500 հազար դրամ պատգամավորական գումարները։ Իսկ թե ինչ հաշվարկ է գործել այս տարի, որ գումարը եռապատկվել է, դժվար է ասել։ Հիշեցնենք, որ օրեր առաջ ԱԺ նախագահը աշխատակազմին պարգևատրելու կարգադրություն էր ստորագրել։ Մենք ԱԺ նախագահի խոսնակից հետաքրքրվեցինք, թե արդյոք այդ կարգադրությամբ են պատգամավորները 3 միլիոնից ավելի գումար ստացել։ Նա մեր հարցին պատասխանելու համար առաջարկեց գրավոր հարցում ներկայացնել։ Խորհրդարանում 107 պատգամավոր կա, այսինքն 321 միլիոն դրամ պետական բյուջեից գումար է դուրս գրվել, ինչն ավելի քան $800,000 է կազմում։